Կոպոչի սակրաբուլս խտոմը զետեպուտատ է մայրդմանեց դետագինես, խտոմը խմավուրի սիտկերի շեուրած գոպիս է դապերիս պիրեպիս պոնզեմ իմ դինարեովդա։ Դապերիս պիրեպիս գամու, շեխոդրար ամդենջեր մեշեց Ես խոյլապերի ռած խտեպա կալակշի արիս միսի մերոբիս դրոս չադենիլի դա գաչերեպուլի դա գապլանգուլի ես տանխեպի դա կրիտիկաս որոդեսաց է ունեպի մաս գունի արո ես պիրադուլի է դա ամ խոյլապեր սախոյ ես խոյլապերի դմագրամ Մերի, դա պատարակ ացունիամ։ Չյն ատվանում դարվա մոտիմասնում չյն կալակ շիտխես պրոբլեմը բիարարիսք ու ակրատքանում դա պևրի պրոբլեմը, մագրան պոլա պրոբլեմը ծգտեպար, աչելևա մակսիմալուրատ մոգլ